Գալա հեռուստաընկերությունը Շիրակի մարզում ունի եթերային հեռարձակում 2020 թվականի դեկտեմբերից, և դա Գալա հեռուստաընկերության որոշումն էր։ Եթերային հաղորդակը անջատվել է 2020 թվականի դեկտեմբերին։ Ինչու՞։ Չնայած այն հանգամանքին, որ Գալան ստացել էր հեղինակազորման վկայագիրը և պատրաստել էր ծանրակշիռ փաթեթ լիցենզավորման մայրաքաղաքային սփռման մրցույթին մասնակցելու համար, ներդրումային լուրջ ծրագիր կազմել գործնեությունը մայրաքաղաքում շարունակելու պատրաստակամությամբ, պատերազմը և հաջորդող իրադարձություններն անկանխատեսելի զարգացումներ ունեցան։ Մրցույթի հայտերի ընդունման վերջնաժամկետն էր 2020 թվականի նոյեմբերի 11-ը, նախորդող օրերին երկիրը պատերազմի ճիրաններում էր։ Գալան մինչև վերջին պահը ուներ այն սպասումը, որ հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը քայլերը ձեռնարկելու մրցույթի անցկացումը հետաձգելու ուղղությամբ, որովհետև տրամաբանությունից դուրս էր նման իրավիճակում որոշել, ում է բաժին հասնելու թվային հեռարձակումը։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց տխրահռչակ հայտարարությունը։ Նոյեմբերի 10-ին Գալան նամակ ուղարկեց հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովին առաջարկելով, հաշվի առնելով ծանր պատերազմով պայմանավորված վիճակը, կեսգիշերից հետո Հայաստանում ստեղծված աննախադեպ լարված իրադրությունը, հետաձգել մրցույթը։ Մեզ համար հասկանալի էր, մրցույթին հայտ չներկայացնելով սահմանված ժամանակահատվածում Գալա հեռուստաընկերության շահը ստորադասելու ենք, որովհետև փաստացի ընկերությունը ձեռքի տակ ունենալով հեղինակազորման վկայագիրը հրաժարվում է ռազմական դրության պայմաններում մասնակցել մրցույթի, որն այդ պահին, բացի շահագրգիռ շրջանակներից, որևէ մեկին հետաքրքիր լինել չէր կարող, իսկ շահագրգիռ շրջանակներին հետաքրքրում էր միայն նրա համար, որ այդ պայմաններում հարցը հնարավորինս արագ դուրս բերվի մեջտեղից։ Հաշկ է նշել, որ ի պաշտոն է հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը պետք է շահագրգիռ լիներ հետաձգել մրցույթը, հաշվի առնելով ռիսկերը, որ այն արդեն իսկ խոցելի է, եթե տեղի ունենում նման պայմաններում։ Պետք է արվեր այնպես, որ մրցույթը որևէ կասկածի տեղիք չտար, լիներ թափանցիկ, հայտերը հասանելի և քննարկված հանրության կողմից, որովհետև հանրային մուլտիպլեքսը հանրության սեփականությունն է, հարկատուի ունեցվածքը, և նա առնվազն պետք է ծանոթ լինի, ով և ինչու է զրկվում եթերից, ինչ նոր խաղացող է հայտնվում հեռարձակողների քիչ թվում և ինչու։ Սրանով կբարձրանար այս մարմնի դերակատարությունը, որովհետև տարիներ շարունակ կառույց է եղել գործի կորվա իշխանության ձեռքում, վերահսկելի տեղեկատվական դաշտ ունենալու համար։ Հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը կերադասեց շարունակել իր առաքելությունը։ Կառույցը պատճառաբանեց, մրցույթը պետք է կայանա, որովհետև օրենքը վերազանցել չեն կարող։ Եվ հանրային ռեսուրսը բաշխվեց մի շրջանում, երբ քաղաքացին բացարձական տարբեր ու անհաղորդ էր, երբ նա բոլորովին այլ հույզեր և մտահոգություններ ուներ, քան լիցենզիաներն ու դրանց ձեռք բերողների ով լինելը։ Քանի որ Գալան չմասնակցեց 2020 թվականի մրցույթին, զերծ կմնան կանխատեսումներից, այս անգամ կստանար մայրաքաղաքային սփռման հեռարձակման լիցենզիա թե ոչ։ Ցանկության դեպքում անհամեմատ ավելի փոքր լսարանով հեռարձակվելու այլ հնարավորություններից օգտվել իհարկե կկարողանայինք, որը սակայն համարեցինք անարդյունավետ, ռեսուրսներ վատնող և որոշում կայացվեց շարունակել աշխատանքն առցանց հարթակում։ Իսկ եթեր վերադառնալը ցանկության դեպքում լուծելի հարց է, առաջնահերթությունն այլ է, առողջացնել դաշտը, համակարգային հեղափոխություն անել այնտեղ, հիմնովին փոխել խաղի կանոնները։ Իսկ մեզանից, անկախ մամուլից գողացածը հետ վերադարձնելը ժամանակի և ցանկության հարց է։ Մանավանդ երբ լավ գիտես, ովքեր և ինչու են կազմակերպել գողությունը, որտեղ է գողոնը և ինչպես այն վերադարձնել։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+.